Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այսօր լրագրողների հարցերին պատասխանելիս ասել է, որ հույս ունի, որ հայկական կողմը կկարողանա անվտանգ շահագործել Գորիս-Կապան ճանապարհը, նա մտահոգություն է հայտնել ճանապարհի խնդրի վերաբերյալ։ Հայաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանն ու Ամիր Աբդուլլահյանը Գորիս-Կապան ճանապարհի հարցը քննարկել են Նյու Յորքում հանդիպման ժամանակ։ Նախարարներն անդրադարձել են նաև այլընտրանքային ճանապարհի կառուցմանը։ Իրանի արտաքին գործերի նախարարը հանդիպել է նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ ու քննարկել է նույն Գորիս-Կապան ճանապարհով իրանական բեռնատարների երթևեկի և իրանցի վարորդների ձերբակալման հարցերը։ Բաքուն Մոսկվայից զենք գնելու հայտերը ներկայացրել այս մասին ռուսական National Defense ամսագրին տված հարցազրույցում հայտնել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նա նշել է, որ ուսումնասիրում են նոր մշակումները։ Ալիևն առիթն օգտագործել է նաև Հայաստանին սպառնալու համար, նա նշել է, որ եթե Հայաստանը շարունակի խոսել Արցախի կարգավիճակի մասին, իրենք տարածքային պահանջներ կներկայացնեն Հայաստանին Զանգեզուրի և Սևանի մասով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն էլ Նյու Յորքում հայտարարել է, թե նախատեսում են շուտով Իգդիրից Ադրբեջան ճանապարհ կառուցել, որը կներառի նաև երկաթուղի։ Նա նաև տեղեկացրել է, որ տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակման հարցերը ներառվելու են Թուրքիայի և Ռուսաստանի ղեկավարների առաջիկա հանդիպման օրակարգում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն էլ ասել է, թե Նիկոլ Փաշինյանը Հայաստանի վարչապետ ընտրվելուց և կառավարության ձևավորումից հետո դրական ազդակները հնչեցրել։ Նա նշել է, որ եթե Հայաստանը համաձայնի Ադրբեջանի հետ այսպես կոչված խաղաղության պայմանագրին և պայմանները իրենց բավարարեն, ապա իրենք կբացեն սահմանները։ Ռուսաստանի և Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարները սեպտեմբերի 23-ին Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 76-րդ նստաշրջանի շրջանակում քննարկել են Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը քվեարկել է Ադրբեջանի ռազմական հանցագործությունների հետաքննության և հայ ռազմագերիների ազատ արձակման օգտին։ Պանաձևերը պահանջում են Բաքվից ազատ արձակել հայ ռազմագերիներին, ոչ են անում հետաքննել Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական հանցագործությունները։ Միացյալ Նահանգների կողմից աջակցություն ցուցաբերել Արցախին, Թուրքիայի գորշ գայելեր խմբավորումը ճանաչել որպես օտարերկրյա ահաբեկչական կազմակերպություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել ոստիկանության բարեփոխումների համակարգման խորհրդի հերթական նիստը։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է համայնքների խոշորացման օրենսդրական փաթեթը, կողմ քվեարկել է 59 պատգամավոր, կառավարության ներկայացրած նախագծով առաջարկվում է 441 համայնքի խոշորացմամբ ստեղծել նոր 37 միավոր, ըստ այդ դեմ հանրապետությունում կլինի ընդամենը 78 համայնք։ Սեպտեմբերի 25-ին Ազգային ժողովի Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները քննարկում են հրավիրել սահմանադրականության խնդիր առաջացնող գործող իրավական ակտերի վերհանման և դրանք սահմանադրական դատարան ներկայացնելու նպատակով։ Կառավարության տրամադրած $550,000 արտադրվել է կորոնավիրուսի 100,000 թեստ, այս մասին այսօր հայտարարել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, նշելով, որ թեստերի դեֆիցիտի ընթացքում այդ թեստերը կարևոր են եղել Հայաստանի համար։ Արագածի լանջերին առաջին ձյունն է տեղացել, այս մասին Facebook-յան էջում գրել է հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնի փոխտնօրեն Գագիկ Սուրենյանն ու տեսանյութ հրապարակել։ Ավելի վաղ հայտնել էինք, որ հանրապետության տարածքում ջերմաստիճանի նվազում է սպասվում։ Այսօր օրվա ընթացքում և գիշերը ջերմաստիճանը կիջնի 7-10 աստիճանով։